Bari երեք օհարգելի մեր մասնակիցներ, բարի գալուստ Էդու Արմենիայի հարթակ։ Այսօր մի հետաքրքիր թեմայի մասն ենք խոսում, եւ ըստ այն, որ հայերականության մեջ, քրթական իրականության մեջ, եթե չասեմ ընդհանրապես հայերականության մեջ, առաջին անգամ ենք խոսելու այս թեմայի մասին։ Խոսքը քրթական ոդքասթերի մասին է։ Ես շատ շակերտներ չեմ բացի, ընթացքում կամ վերջում արդեն կտեսնեք, որ սա մի հետաքրքիր էսպիսի գործիք է, որը կարելի է անընդհատ օգտագործել։ Եվ այս գործիքը կարող է շատ հիանալի հնարավորություն տալ ոչ միայն ուսուցիչներին, այլ նաև դասախոսին, ընդհանրապես գործան բնագավառու յուրաքանչյուր մասնակցին։ Մեր այսօրվա հյուրը Հայկ Վարդանյանն է։ Հայկ ջան, խնդրեմ քիչ դու քո մասին պատմես, ես շատ մանր մասը չեմ ներկայացնի։ Կասեմ, որ Հայկը շատ հետաքրքիր էսպիսի բնագավառի մասնագետ է, հա՞։ Բավական հարուստ փորձառություն ունի Հայաստանից դուրս ընթանում կրթության բնագավառում, որպես ուսանող, գիտաշխատող եւ այլն։ Շնորհակալ ենք Հայկ ջան մեր հրավեր ընդունելու համար։ Խնդրեմ կներկայացնես քո գործունեության մասին, հետո նոր արդեն բուն մեր թեմայի մասին։ Եղա Սեդաջան, բարև ձեզ, իմ անունը Հայկ է, Սեդաջան, շնորհակալություն հրավերի համար, ու ես ծնվել մեծացել եմ Երևանում, ավարտել եմ Շիրակացու ճեմարանը, հետո սովորել եմ Երևանի ԵՊՀ-ի ֆիզիկայի ֆակուլտետում, այսինքն բակալավր մագիստրատուրան ավարտել եմ այնտեղ, հետո տեղափոխվել եմ Գերմանիա Դյուսելդորֆ, Հայնրիխ Հայնեի անվան համալսարան, որտեղ որ աշխատել եմ դոկտորականիս վրա, հա, պաշտպանել եմ դոկտորական թեզս։ Հետո մի քանի տարի լ աշխատել եմ որպես գիտաշխատող, այսինքն postdoc, ու դրանից հետո անցել եմ IT բնագավառ, հիմա աշխատում եմ IT-ում ու վարում եմ այս Network Nation podcast-ը, որը որ հայկական ծրագրերի մասին է։ Պոդքասթը սկսել եմ վարել, իրական այդ միտքը, հա, հղացել է պատերազմից հետո, երբ ես Գերմանիայում նստած, հա, չէի կարողանում հասկանալ, ես ոնց կարամ ինչ-որ մի process-ների մեջ ներգրավեմ, հասկանամ, ոնց կարամ օգնեմ, ում կարամ միանամ, հա, զանգում է տարբեր մարդկանց, խոսում է իրանց հետ, իրանք ինձ բացատրում էին իրանք ինչ նախագծեր են անում, ու հասկացա, որ եթե պիտի զանգեմ բոլորի հետ խոսամ, ու այդ ամեն ինչը կարելի է նաև ձայնագրել, որ մնացածներ իմանան, ով ինչով է զբաղվում։ Տենց սկսեց այս պոդքասթը, Network Nation-ը, ու պետք է ասեմ, որ շատ հաջող պրոյեկտ ստացվեց, որովհետև միջև հիմա 15 ոնց որ նախագծի հետ եմ խոսացել, ու այդ 15 նախագծերից այդում նաև ձեզ հետ, հա, Սեդա ջան, Էդու Արմենիայի մասին եք դուք պատմել, ու ձեր ու մի քանի ուրիշ պրոյեկտներ շատ հաջող համագործակցություն են սկսել իրար հետ, ինչ որ շատ ուրախալի է։ Այսինքն շատ հստակ իրա նպատակին ծառայում է ոդքասթը, ինչի համար անտանելի ուրախ եմ։ Եվ հա, պետք է ասել, որ ոդքասթը հետաքրքիր միջոց է մեսիջը հասցնելու դիմացին, ու այսօր անպայման դրա մասին կխոսանք, որ բոլորը իմանան ոնց կարելի է օգտագործել ոդքասթը։ Տենց, Էդա ջան, առայժմ կոնկրետ ոդքասթի մասին հիմա Հայկը կխոսի։ Մենք գուցե վերջում մտածենք, թե ոդքասթ ինչպես բերենք մեր կրթական հարթակ, ինչպես կիրառենք, հա։ Ես շատ շակերտներ չեմ ուզում բացել, սա հիանալի հնարավորություն է ժողովուրդ ծեր դասախոսությունը, ձեր բացատրած նյութերը պահելու, եւ ոդքասթը ինքը համարում է knowledge management-ի, գիտելիքի պահպանման մի հետաքրքիր ձև։ Հիմա եկեք լսենք, վերջում կմտածենք, կփորձենք այսպես գաղափարներ կիսել, ինչպես ենք իրարելու ոդքասթը կրթության բնագավառում, որպեսզի հեշտացնենք մեր գործը եւ արդյունավետ դարձնենք այն։ Սեդա ջան, ես իրական ընթացքում մի քանի օրինակ էլ կբերեմ, ոնց կարելի է, ոնց են ուրիշ մարդիկ կիրառում ոդքասթը, ոնց որ education-ի մեջ, հա, ու կմտածենք ոնց կարանք այդ ամեն ինչը հայկական մեր միջա ոնց որ բնակ մեր հայկական իրականության մեջ անել։ Լավ, ուրեմն այսօր խոսալու ենք, ուրեմն սեմինարը բաղկացած է լինելու 5 մասից, հա, խոսալու ենք սկզբում ինչ է ոդքասթը ընդհանրապես, հետո ոդքասթի առավելությունները ու թերությունները քննարկենք ոդքասթը կրթության մեջ, հետո կանդառնանք ինչպես լսել ոդքասթը, ու շատ կարճ կներկայացնեմ ոդքասթ ստեղծելու համառոտ ուղեցույց, այսինքն քայլերի հաջորդականությունը։ Հիմա մենք սկսենք նրանից, ինչ է ընդհանրապես ոդքասթը, հա։ Ոդքասթը ոչ այլ ինչ է, քան աուդիո հաղորդում, հա, ոնց որ ռադիո հաղորդումն է, բայց դրան բաժանորդագրվում ես եւ լսում ես ցանկացած ժամանակ։
հիմա որպեսզի պատկերացրեք, հա, podcast-ը բաղկացած է էպիզոդներից։ Ոնց որ հերոստասերիալը բաղկացած է սերիաներից, podcast-ն էլ բաղկացած է էպիզոդներից։ Ամեն առանձին էպիզոդը դա ուղակի audio file-ա, այսինքն ձայնագրությունա, որը որ մարդիկ ձայնագրում են, տեղադրում են online եւ մնացածը հնարավորությունն են այդ ձայնագրությունը լսելու։ Բայց ելի եմ ասում, հնարավորություն կա բաժանորդագրվելու այդ ամեն նոր ձայնագրությունը, երբ որ հայտնվում է, դա դրա մասին մարդիկ իմանում են։ Հիմա ինչի ընդհանրապես podcast-ը հայտնվել։ Տեսեք, տեխնոլոգիաները հնարավորություն տվեցին, որ մարդիկ մի քիչ ավելի ճիշտ կազմակերպեն իրենց ժամանակը ու ավելի օպտիմալ օգտագործեն իրենց ժամանակը։ Հիմա, ասենք, մի 10 կամ 15 տարի առաջ ոնց էր տրադիցիոն ինֆորմացիայի աղբյուրները, որոնք են եղել։ Հեռուստատեսություններ, ռադիոն, միգուցե տպագիր թերթերը։ Բայց այդ բոլորը իրանք ենթադրում են, որ դու պետք է տվյալ ժամանակին, հա, տվյալ ժամին, տվյալ տեղում լինես, որպեսզի քո ուզած ինֆորմացիան ստանաս։ Որպես օրինակ, եթե դու ինչ-որ ֆիլմ ես ուզում նայես, դու պետք է, չգիտեմ, այսինչ ժամին լինես հեռուստացույցի դեմը, որպեսզի նայես այդ ֆիլմը։ Բայց այդ ընթացքում դու անպայման կնայես գովաստ, դու անպայման ինչ-որ ուրիշ ինֆորմացիա էլ քեզ կտան, միգուցե նորություններ կամ ինչ։ Եթե ընթացքում քեզ զանգեն, դու դուրս ես գալու սենյակից, գալու ես անպայման մի քանի րոպե ուշադ, այսինքն կորցնելու ես, հա։ Այսինքն ընդհանուր առմամբ անհարմարությունների հետ է կապված ու բնականաբար մարդիկ ուզում են նենց անել, որ իրանք իրանք ուզած ֆիլմը կամ իրանք ուզած ինֆորմացիան ստանան այն ժամանակ, երբ որ իրանք ուզում են, ու միգուցե կես-կես, միգուցե 3 մասի բաժանած։ Այսինքն հենց դա է իմաստը, հա, ստանալ ինֆորմացիան, որը դուք ուզում եք, որտեղ ուզում եք ու երբ ուզում եք։ Ու տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ մի մասնարարպես ինտերնետի ու սմարթֆոնների համատարած այդ սմարթֆոնները դարձան համատարած, այդ հնարավորությունը մեզ ընձեռնվեց։ Ու հիմա ոնց է, երբ որ դուք օրինակ ձեր երեխային տանում եք պարի, ասենք դուք ունեք մի ժամ ժամանակ, դուք դուրս եք սպասում եք, դուք ինչ եք անում։ Ճարաբար մտնում եք ձեր հեռախոսի մեջ, հա, այդ Facebook-ն եք ստուգում, մի հատ նորություն եք կարդում, այսինքն փաստորեն ստանում եք այն ինֆորմացիան, որ դուք այս պահին ուզում եք ստանալ ու ձեր ուզած տեղում։ Ու հիմա ոնց է, ասենք ֆիլմերն էլ, չէ՞, մարդիկ չեն նայում հեռուստացույցով, այսինքն շատ մասնավորապես երիտասարդները ոնց են նայում, նայում են Netflix-ով կամ Amazon Prime-ով կամ YouTube-ով կամ online կամ դա ներբեռնում են իրենց համակարգչի մեջ ու իրենց ուզած ժամանակ նայում են այդ ֆիլմերը։ Այսինքն եթե ժամանակի օպտիմալ օգտագործման տեսանկյունից ենք նայում, YouTube-ը դա հեռուստատեսության տրամաբանական շարունակությունն է, podcast-երը ռադիոյի տրամաբանական շարունակությունն են։ Դրա համար շատ կարևոր է իմանալ, հա, podcast-ը ինչ է, որովհետև դա ոնց որ հաջորդ քայլն է ռադիոյից հետո։ Մենք առադարնանք ուրեմն podcast-ի ֆորմատին։ Podcast-ը շատ մեծ հնարավորություններ է տալիս ֆորմատի առումով։ Podcast-ը կարող լինի, ասենք, մի հոգու, այսինքն solo show, հա, որ մի հոգին է խոսում, կամ կարող լինել ինչ-որ մի քանի հոգով նստած, օրինակ, ինչ-որ քննարկումներ։ Կարող լինի շատ ինչ-որ տրադիցիոնալ, ոնց որ փաստերի հաջորդականություն, կամ կարող լինի ցանկացած ինչ-որ ազատ ֆորմատի, ցանկացած թեմայով ազատ, հանգիստ, ոչ ֆորմալ խոսակցություն։ Հաճախականությունն այստեղ էլի շատ կար, այսինքն հաճախականությունը կարա ամեն օր ինչ-որ նոր էպիզոդ դուրս գա, կամ կարա լինի շաբաթ 1, 2 շաբաթ 1, մի ամիս 1, հա։ Այստեղ շատ կարևոր է, որ հաճախականություն ինչ-որ հստակ հաճախականությամբ դուրս գա։ Տևողությունը նույնպես կարա լինի ինչ-որ մի րոպեանոց, շատ արագ ինչ-որ ընդդենք նորությունների հաջորդականություն, հա, կամ կարա լինեն ինչ-որ դիսկուսիաներ, որոնք որ կարան տևեն մի քանի ժամ, 2-ից 3 ժամ։ Ու հենց սա է մեզ համար շատ հետաքրքիր, որ այս ֆորմատը թույլ է տալիս մեզ մի քանի ժամանոց ինչ որ կոնտենտ, ինֆորմացիա տրամադրել մեր ունկնդիրներին։ Թեմաները նույնպես, ցանկացած թեմա կարող լինի, այսինքն նենց թեմաներ, որոնք որ երբևիցե ռադիո կամ հեռուստատեսություն չեն գա, մենք դրանք հնարավորություն ունենք podcast-ի միջոցով քննարկելու ու խոսալու։
ցանկացած թեմա, այսինքն սկսած ինչ որ նորություններից, ընդ որում քաղաքական նորությունների մասին չի, հա, խոսքը, ոչ միայն քաղաքական, ցանկացած բնագավառի ցանկացած նորություն, ինչ որ քննարկումներ, սկսած ինչ որ ֆիլմերի, երաժշտության մասին, սպորտ, մեքենաներ, տեխնոլոգիաներ, գիտություն, մարդկային ինչ որ հարաբերություններ, հոգեբանություն, այսինքն ինչ մտքներով ես անցնի, դաստիարակություն, ամեն թեմայով պոդքաստ կա։ Եթե չկա էլ կարող ենք սկսել այդպես պոդքաստ։ Այսինքն ամեն ինչի մասին կարելի է խոսել։ Ու հետաքրական այն է, որ ամենատարածված ժանրներից մեկը պոդքաստերի դա հումորային պոդքաստերն են։ Շատ տարածված են նաև ոնց նորությունները, էլի եմ ասում, քաղաքական չէ, ցանկացած նորությունների մասին խոսքը եւ educational կրթական պոդքաստերը։ Ու դրա համար, երբ որ Սեդայի ու Լիլիթի հետ մեր էպիզոդը ձայնագրում էինք, այդ ժամանակ հասկացանք, որ միգուցե ձեր ունկնդիների համար, Սեդա ջան, կարանք այս սեմինարը անենք, դեպ շատ արդիական թեմա։ Հիմա ես ուզում եմ ձեզ մեր ստատիստիկա ցույց տամ, որ կարծում եմ շատ կարևոր է հիմա։ Ես մեկ չէ սեդա։ Հա, մենք տեսնում ենք, ես երկու քիչ անգլերեն, այսինքն դու կասես ինձ թվա, հա՞։ Հա, հա, չէ, ես ամեն ինչ կասեմ, ես ամեն ինչ կասեմ, որ սա ստատիստիկան, այ իրականում 2019 թվականին Ամերիկայում արված հարցումների ստատիստիկա, բայց մեզ համար սա հերիք է, որպեսզի ուղղակի հասկանանք ինչ մասին է խոսքը։ Մնայք, ուրեմն հարցվածների 51%-ը գիտեն ինչ է պոդքաստը եւ լսում են, այսինքն լսել են պոդքաստը։ Այդ հարցվածների 49%-ը, այսինքն լսողների կեսը լսում է պոդքաստը տանը, այսինքն ինչ որ գործերով, իրենց գործերը անելուց տանը։ Ու 22%-ը լսում է պոդքաստը մեքենա վարելիս։ Հետաքրականը նաեւ, որ պոդքաստ լսողները դրանք հիմնականում կրթված մարդիկ են, դրանք լոյալ մարդիկ են, այսինքն եթե իրենք սկսել են քո պոդքաստը լսել, հա, իրենք սովորաբար վերադառնում են ու հաջորդ էպիզոդներն են լսում։ Եվ որ էլի շատ հետաքրքիր է, հիմնականում միջին եւ միջինից բարձր եկամուտի տեր մարդիկ են, այսինքն զարգացած կրթված մարդիկ են, ովքեր որ ինչ-որ բան են ուզում սովորեն, ինչ-որ ձգտումներ ունեն իրենց կյանքում։ Դրա մասին հեսա մի ոպես կխոսանք, որտեղ ըստ էս ամենակարևոր ստատիստիկան է։ Ստեղ ինչա բարձում, որ համարյա հավաս, այսինքն տղամարդիկ մի քիչ ավելի շատ են տղամարդիկ լսում, քան կանայք։ Ու ստեղ, նայեք, 2013 թվին Ամերիկայի բնակչության 12%-ը ռեգուլար լսում էր պոդքաստ։ Այս թիվը տարեց տարի ավելանում է, ու 2019 թվին մոտավորապես 32%-ը ռեգուլար, այսինքն ամեն ամիս լսում է պոդքաստ։ Ու այս պատկերը ոչ միայն Ամերիկայում է, այլ մնացած զարգացած երկրներում նույնպես՝ եվրոպական, հյուսիսային Ամերիկա, Ավստրալիա, Ճապոնիա։ Այսինքն սա ինչ է ասում ես, որ վաղ թե ուշ Հայաստանում շատ մեծ տարածում է գտնելու պոդքաստերը։ Առայժմ այդքան տարածված չեն, բայց վաղ թե ուշ տարածվելու է շատ արագ։ Ու սրա մասին եմ ուզում մի հատ խոսամ, որովհետև երևս իմ կարծիքով ամենամեծ առավելությունն է պոդքաստի։ Տեսեք, ուրեմն պոդքաստ լսողների 80%-ը ամեն էպիզոդը լսում է կամ ամբողջությամբ, կամ գոնե մեծամասամբ։ Հա, այսինքն 80%-ը լսում է կամ ամբողջ էպիզոդը, կամ համարյա ամբողջ էպիզոդը։ Այդ լսող, այսինքն 5%-ը սկսում է էպիզոդը լսել, մինչև 12%-ը լսում է մինչև էպիզոդի կեսը, իսկ 80%-ը ոնց ասեցի։ Որպեսզի հասկանանք սա ինչ թիվ է մեզ համար, պետք է համեմատենք YouTube-ի ոնց որ տվյալների հետ, հա, որը որ անհամեմատ քիչ է այս թիվը։ Այսինքն YouTube-ի դեպքում, YouTube վիդեոյի դեպքում, եթե օրինակ մի ժամանոց հարցազրույց է, եթե դու նայես, ասենք, միջինում քանի հոգի է լսել, այսինքն միջինում ինչքան են լսել մարդիկ,
Կտեսնես, որ մարդիկ միջինում լսել են 3-4 րոպե։ Այնինչ դիտումների թիվը կարա 10,000 լինի։ Դա նշանակում է, որ մյուս անգամ ժորժան, որ տեսնենք մի հատ ինչ որ հարցազրույց, չգիտեմ, 1000, 10,000 կամ 20,000 դիտում ա ունեցել, այդ չի նշանակում, որ 20,000 հոգի սկզբից մինչև վերջ նայել ա, լսել ա, հա, այդ հարցազրույցը։ Այդ նշանակում ա, որ ասենք այդ 10,000 հոգին տեսել ա այդ հարցազրույցը, տենց առաջ-առաջ տալով տենց կարող ա մի քանի բան ա տեսել, հետո փոխել ա։ Բայց դա հաշվվել ա որպես դիտում։ Բայց առհասարակ ձեր մեսիջը հասցրել եք դուք ձեր ինտերվյու, YouTube ինտերվյու, թե չէ, դա արդեն լրիվ ուրիշ հարցան։ Այսինքն podcast-ը ստեղ հայտարարակ առավելություն է մեզ տալիս այն դեպքում, եթե մենք ուզում ենք կոնկրետ մեր ասածը սկզբից մինչև վերջ հասնի մեր ունկնդիներին։ Այդ ջան, մի հատ այստեղ հարց կա, ո՞նց է թարգմանվում podcast-ը։ Այ հայերեն բացատրենք։ Podcast-ը չի թարգմանվում, որտեղ podcast-ը մտածածին բառ է, ինքը iPod-ի ու broadcast-ի ոնց որ իրանը կպցրը դարել է podcast։ Ինքը տես մտածած բառ է։ iPod-ը այդ ականջականն է, որ տրվում է ժողովուրդ։ Հասնել broadcast-ը հեռարձակելն է։ Հա, այսինքն ականջի հեռարձակել, ռադիոյի ֆունկցիան է։ So Apple-ն հնարել է բառը ու այդ ժամանակավից գնացել է։ Սին ոչ մի կոնկրետ իմաստ ինքը այնպես առանձին չունի, էլի։ Լավ, ուրեմն ստատիստիկայից հետո անցնենք ուրեմն podcast-ի առավելություններին ու թերություններին։ Podcast-ի առավելությունը այն է, որ շատ հեշտ է սկսել podcast։ Այսինքն տեխնիկական առումով ընդհանրապես իրենց դժվարություն չի ներկայացնում։ Դուք նույնիսկ կարող եք ձեր հեռախոսով, հա, խոսել, ձայնագրել ձեր հեռախոսի վրա ու դա սարքել էպիզոդ ու դա արդեն կդառնա podcast։ Բայց քանի որ մենք ուզում ենք նական որ մի քիչ ավելի պրոֆեսիոնալ լինել, առի գոնե ինչ որ մի միկրոֆոն առնել, հա, ասենք այն փոքր միկրոֆոններից որ կարելի է կպցնել ստեղ կամ այս տիպի միկրոֆոն, այսինքն միջին գնով, հա, դու կարողանում ես ամեն ինչ առնել, ինչ որ ձեզ պետք է ու սկսել podcast, որը բավականին լավ որակի կլինի։ Մնացած տեխնիկական հարցերը նույնպես շատ հեշտ են լուծվում։ Քանի որ մարդիկ ձեզ չեն տեսնում, հա, սա աուդիո ֆորմատա։ Այդ նշանակում է, որ դուք ոչ լուսավորության խնդիր ունեք, ոչ ձեր հետևը ինչ բեքգրաունդա, ձեր կողքը ինչ վիճակա, ձեր շորերը, ձեր մազերը, հա, այդ ամեն ինչը դեր չի խաղում, որտեղ մարդիկ ձեզ չեն տեսնում։ Այսինքն շատ հեշտ ցանկացած տեղ կարելի է ձայնագրել ոդքասթը։ Երրորդ հետարքի իր առանձնահատկությունը ոդքասթի այն է, որ մարդիկ լսում են ձեզ շատ երկար ժամանակ և ռեգուլար։ Ու դրա հետևանքով հետարքի մի հատ էֆեկտ է ունենում, որ այս տպավորությունը է ստեղծում մարդկանց ունկնդիների մոտ, որ իրենք ձեզ ճանաչում են։ Հա, իսկ այս այն էֆեկտն է, որը որ շատ ցանկալի է, օրինակ բիզնեսի կամ սերվիս մատուցող մարդկանց կամ կրթական ոլորտի մարդկանց համար, հա, որ իրենք ուզում են, որ իրենց որպես էքսպերտ դիտեն ունկնդիները։ Դրա համար իրանք կարող են սկսել podcast եւ այդ community-ն, այսինքն այդ համախոհների թիմը, այդ մարդկանց թիվը, այսինքն այդ համախոհներն են հավաքվում հենց ձեր շուրջը, հա, ովքեր որ հենց ձեզ ընդունում են որպես expert։ Եվ առհասարակ ուրիշ ոչ մի բան մարդիկ չեն կարող լսել, երբ որ իրանք քայլում են, սպորտով են զբաղվում, մեքենայով ինչ որ տեղ են գնում։ Միակ տարբերակը alternative-ն ռադիոն է, այնտեղ իմացանք ռադիոն հնարավորություն չի տալիս ընտրելու այն ինչ որ այն լսելու այն ինչ որ դուք եք հենց հիմա լսում։ Այսինքն ռադիոյով ինչ գնում եք, դա լսելու եք։ Այսինքն միակ տարբերակը podcast-ն է մնում։ Բայց բնականաբար podcast-ը ունի թերություններ։ Ու թերություններից մեկը այն է, որ հնարավորություն չունենք ինչ որ բան ցույց տալու, որովհետև սա աուդիո ֆորմատ է, վիդեո ոչ մի բան, վիզուալ ոչ մի կոնտենտ չեք կարողանում ցույց տալ։ Մյուս կարևոր թերությունը ոդքասթի այն է, որ ի տարբերություն YouTube-ի, ոդքասթը բավականին դժվար է տարածելը։ YouTube-ում ոնց է, դուք ինչ-որ YouTube վիդեո սարքեցիք, հա, ներբեռնեցիք, on-line դրեցիք YouTube-ում, այդ վիդեոն անվերջ մնում է YouTube-ում, ու ամեն անգամ, երբ որ ինչ-որ մեկը նման վիդեո է նայում, իրան անպայման YouTube-ը խորհուրդ է տալիս, ասում է, նայ,
Օրինակ եթե դու ինչ-որ տոլմա սարքելու մասին վիդեո եք սարքել, ամեն անգամ երբ որ YouTube-ը ինչ-որ մեկը գրի ոնց սարքեմ տոլմա, կամ ձեր վիդեոն ա բերելու, կամ ձեր վիդեոյի նման ուրիշ վիդեո, բայց այդ վիդեոն որ նայես, YouTube-ը խորհուրդ ա տալու ասելու նայ, այստեղ մի հատ էլ ուրիշ վիդեո կա, ու ձեր վիդեոն ա ցույց տալու։ Հանիշ podcast-ի դեպքում դա չի աշխատում։ Podcast-ը տարածվում ա տարբեր եղանակով, հա, այսինքն sense ինչ որ սոցիալական ցանցերում դուք պետք է անընդհատ կիսվեք, ձեր ընկերները պետք է անընդհատ կիսվեն, որպեսզի ձեր մասին ինֆորմացիան անընդհատ տարածվի։ Եվ մյուս առանձնահատկությունը այն է, որ այն պահին, երբ որ դուք դադարեցիք podcast-ը ձայնագրելը, հա, նոր էպիզոդներ, մարդիկ ձեր մասին մոռանալու են, որտեվ շատ դժվար է լինել ձեզ գտնելը, այսինքն ձեր նոր էպիզոդները։ Այնիս YouTube-ում դուք կարող եք մի հատ վիդեո սարքեք ու ձեր մասին բոլորը շարունակաբար իմանան։ Այսինքն եթե փորձենք իմի բերենք, հա, ճանաչելիության առումով YouTube-ը միանշանակ առավելություն ունի։ Այսինքն եթե դու ուզում ես դուք ձեր մասին ինֆորմացիան տարածվի, բոլորը տեսնեն, ասեն, հա, Սեդանա, Լիլիթնա, տեսնենք Էդու Արմենիա, հա, հետարքիր ինչ որ բան են անում, ձեր մասին շատ շատերը կիմանան։ Բայց եթե ուզում եք, որ ձեր ինֆորմացիան տեղ հասնի, դա արդեն ոդկասթը առավելություն ունի։ Այսինքն որ ձեզ լսեն սկզբից մինչև վերջ։ Հիմա անցնենք ոդկասթը կրթության մեջ։ Հայ, երկու հատ, չէ, մի հատ հարց ունեմ։ Խնդրեմ։ Այստեղ ենք հիմա, արդյոք աուդիո գրքերը ոդքասթի product են։ Ինչ կարծես։ Չեմ կարծում, որ իրանք իրար հետ տենց կապ ունեն։ Չէ, այսինքն երկուսն էլ լսում ես, հա, աուդիո ինչ որ product է, բայց չեմ կարա, չեմ չի ասի, որ աուդիո գիրքը ոդքասթի product է։ Այսինքն podcast-ը հենց այն է, որ ինքը տենց էպիզոդներ ունի, հա, ու podcast-ին դու բաժանորդագրվում ես, այսինքն դրանք բոլոր դեպքերում տարբեր բաներ են։ Բայց աուդիո գրքերը հիանալի բան են, ես շատ սիրում եմ, շատ լսում եմ, շատ հարմար է։ Ընդհանրապես այս աուդիո ֆորմատը, որ սովորում ես սրան, արտակարգ հնարավորություններ անձեռում։ Էլի հարց կա։ Եվ այսպես ոչ թե հարցեր, հայերենով հերա լսում են թարգմանը, Շուշանն է գրել, բայց չգիտեմ անգլերեն, գուցե մենք սիրում ենք ամեն ինչ թարգմանել, երևի։ Եթե պետք է թարգմանենք, թող լինի հերա լսում։ Բայց իր անունը podcast է, ու ինքը ոնց որ հատուկ անուն է, ինքը չի թարգմանում, ինքը իմաստ չունեցող բառը ոնց որ էլի դրա համար թարգմանել է։ Բոլոր դեպքում։ Հա։ Անցանք առաջնորդ։ Podcast-ը կրթության մեջ։ Ոնց ասացի, հա, բավական մեծ տարածում ա գտել podcast-ը կրթության մեջ ու տարբեր կիրառություններ ունի։ Ոնց որ դու ասացիր, սա դա ամենասկզբում կարելի է դասաժամը ծայրից ծայր օրինակ ձայնագրել։ Այսինքն դուք մտնում եք դասի, այդ ստեղից բարձրախոս եք ամրացնում ու ծայրից ծայր ձայնագրում եք, հետո դա ոնց որ ուղարկում եք ձեր աշակերտներին ու ոչ միայն ներկաները, այլ նաև բացականները հնարավորություն են ստանում ձեր դասաժամը լսելու։ Մասնավորապես այս հեռավոր ուսուցման համար է շատ հարմար, երբ որ բոլորը նստած են իրենց համակարգիչների առաջ, հա, ոնց որ ես հիմա խոսում եմ, ձեր միկրոֆոնները անջատած է, այսինքն ինձ ոչ մի աղմուկ, ոչ մի բան չի խանգարում, ես հանգիստ կարամ ձայնագրեմ։ Ու եթե սա դասաժամ լիներ, հա, այս ամենի չէ կարող գնալ որպես podcast։ Մյուս տարբերակը, դուք ինֆորմացիայի մի մասն եք տալիս դասի ընթացքում, մյուս մասը գնում է, այսինքն հավելյալ ինֆորմացիան, էքստրա ինֆորմացիան գնում է որպես էպիզոդ, այսինքն որ դուք ձայնագրում եք, հետո դասից հետո, օրինակ դա որպես էպիզոդ ձեր աշակերտների հետ ոնց որ ուղարկում եք իրանց։ Մյուս տարբերակը, կարակ դասից առաջ ոնց որ դասը բացատրում եք, եթե ինչ-որ նոր թեմա է, դասը բացատրում եք տեսական մասը, դասաժամի ընթացքում արվում է գործնական մասը, լինեն դա ինչ-որ քննարկումներ կամ խնդիրների լուծում, ինչ-որ մի գործնական մաս։ Եվ սա այս ամենի չի առավելությունը այն է, որ երեխեքի համար շատ հասկանալի է սա, այսինքն երիտասարդներին համար հասկանալի ֆորմատ է podcast-ը, ու իրանք սովոր են, իրանք գիտեն ոնց օգտագործել, իրանք գիտեն ոնց լսել, բավականին էֆեկտիվ է։ Բայց սրանք այն ամենակլասիկ տարբերակներ են, հա, ոնց կարելի է օգտագործել, բայց կան շատ ուրիշ հետարքիր տարբերակներ, որոնց մասին ուզում եմ խոսալ։ Օրինակ, մեր հարգարժան Սեդան եւ Լիլիթը երկուսն էլ պատմաբաններ են։
Հիմա պատկերացնեք podcast են սկսում Սեդան ու Լիլիթը ու ամեն էպիզոդում քննարկում են ինչ որ մի պատմական ինչ որ մի դրվագ հայոց պատմությունից։ Հա օրինակ Լիլիթը, չգիտեմ, ավարերի ճակատամարտը, հա, չգիտեմ, Վարդան Մամիկոնյանը ստեղ էր, բարսիկները ստեղ էին, փղերը ստեղ էին, ոնց սկսվեց, ոնց շարունակվեց, ինչով ավարտվեց, փաստերը, հետո այդ ամեն ինչը նաև քննարկվում է։ Մյուս էպիզոդում, չգիտեմ, հայերը առաջի աշխարհամարտի ժամանակ, երկրորդի ժամանակ, չգիտեմ, սովետական միության։ Ինչ թեմա ուզում եք վերցրեք, հա, այսինքն մի ամեն էպիզոդը առանձին թեմա է, փաստեր եւ քննարկում։ Ուրեմն իմ կարծիքով կարա շատ հետաքրքիր podcast լինի, ես անձամբ շատ հետաքրված կլինեմ ու հաստատ կլսեի։ Մյուս տարբերակը։ Շատ բոլորը կամ շատերը մանկավարժ են ստեղ։ Օրինակ podcast է գնում մի մանկավարժ ու մի մանկական հոգեբան։ Նստում են իրար հետ ու ամեն էպիզոդում քննարկում են ինչ որ տենց արդի խնդիրներ, որոնք որ բոլոր դասարաններում կամ բոլոր խմբերում կան, հա, օրինակ ոնց մոտիվացնել երեխեքին կամ ես ինչ ճավ։ Մասնակիցս մեկը քիսեց էկրանը, անջատեցի։ Հա։ Հա, այսինքն ոնց մոտիվացնել երեխեքին կամ ոնց նրանք ովքեր որ կան մարդիկ ովքեր որ խանգարում են, հա, ոնց ենթադրենք վարվել այդ մարդկանց հետ կամ ոնց լուծել ինչ որ կոնֆլիկտներ տղաների մեջ կամ աղջիկների մեջ, հա, ցենց ինչ որ հոգեբանական խնդիր կամ ենթադրենք Արցախից հիմա երեխեք են ագին տեղափոխվել Հայաստան, ոնց ինտեգրել, հա, ոնց անել որ խնդիրներ չունենան իրանք։ Այսինքն այն թեմաները, որոնք որ այսօրվա օրով շատ կարևոր են մեզ համար։ Մյուս տարբերակը այն է, որ օրինակ էլի հայաստանյան մեր ուսուցիչներից մեկը սկսում է podcast ու ամեն անգամ հրավիրում է մի արտասահմանյան ուսուցչի։ Օրինակ, հրավիրում է Սեդային, ասում է Սեդա ջան, դու Չինաստանում դպրոցում աշխատում ես, արի մեզ ներկայացրու, հա, պատմի մի քիչ ոնց է կազմակերպված այդ ամբողջ կրթական ինչ որ միջավայրի մասին մի քիչ խոսենք, այսինքն ընդհանուր պատմի մեզ ոնց է դա ինչը տեղի ունենում։ Դրանից մյուս էպիզոդում ենթադրեք հրավիրվում է Գերմանիայից ինչ որ մի ուսուցիչ, մյուսում Ամերիկայից ուսուցիչ։ Նենցա որ մենք ամեն երկրում, հա, դպրոցներում ուսուցիչներ ունենք կամ համալսարաններում աշխատողներ ունենք, այսինքն այդ կապը, հա, այդ ցանցը որպես network nation, հա, որպես ցանցային ազգ, ես կարծում եմ շատ հանգիստ կարելի է օգտագործել։ Եվ վերջո ցանկացած թեմայով կարելի է էլի podcast-ներ վարել, հա, սկսած գրականություն, մշակույթ, հա, ամեն էպիզոդում ենթադրենք մի ինչ-որ ստեղծագործում վերլուծել կամ եթե աշխարհագրությունն ա ինչ-որ երկրի մասին պատմել, բնագիտական թեմաների դեպքում ուրիշ բան կարելի անել, օրինակ գիտական աշխարհում տենց journal club հասկացություն կա, որ մոնակ շաբաթ 1 կամ 2 շաբաթ 1 մարդիկ հավաքվում են ու քննարկում են ինչ-որ մի հոդված, այսինքն նոր դուրս եկած հոդված, ու այդ ամեն ինչը արվում է շատ տենց անմիջական ինչ-որ մթնոլորտում, ես մարդի գալիս են իրենց գարեջրով կամ ինչ որ սուրճով, նստում են ու քննարկում են։ Միգուցե ասենք տենց ֆորմատով կարա ինչ որ մի podcast լինի։ Ու կամ ասենք կարելի է հրավիրել էլի հայ գիտնականներին ամբողջ աշխարհից։ Նա ամենտեղ հայ գիտնական ունենք։ Մի խոսքով, շատ մեծ հնարավորություններ ամեզն ձեռում podcast-ը, որը որ պետքա փորձել օգտագործել։ Հիմա անցնենք ոնց է կարելի լսել podcast-ը։ Ուրեմն podcast-ի ամենամեծ առավելությունը այն է, որ կարող եք լսել ուրիշ գործով զբաղվելից, այսինքն ուտելիք սարքելուց, տան գործեր անելուց, լվացք, հարթուկ, չգիտեմ, վերանորոգում, այգում աշխատելուց, մանգալուց, սպորտով զբաղվելուց, աշխատանքի գնալուց, գալուց, հանգստի ժամանակ, մեքենայում, ոնց տեսանք, շատ էլի շատ տարածված տարբերական մեքենայում լսելը, այսինքն ցանկացած աշխատանք, որը չի պահանջում մտավոր կենտրոնացում, հա, կարելիա լսել podcast-ի հետ ընթացքում, շատ հարմար բան է։
Հիմա ես մի հատ էլ ուրեմն կիսվեմ իմ screen-ով մի րոպե։ Երևում ա, չես այդա։ Հա, տեսնում եք։ Ժողովուրդ, խորհուրդ կտամ, լսեք, տեսնեք ոնց եք պատրաստելու, վստահ շատերին կհետաքրքրի։ Հետո մի քանի հատ այսպես փորձելու ենք գաղափարներ, փորձի փոխանակում անենք։ Ինչ եք անելու եւ ինչպես։ Հա, ավելի լավ է ինքնակամ անենք, քան թե նորից վերևից հրահանգ գա, որ պոդքասթներով ենք անցնելու կրթությանը։ Լսեք, հիմա Հայկը ենթադրում, որ դի բացատրեմ ինչպես է դա ստեղծվում։ Չէ, առաջում ուզում եմ բացատրեմ ոնց կարելի է լսել պոդքասթերը։ Հետո կարճ կբացատրեմ ոնց կարելի է ստեղծել պոդքասթ, այս քայլերի հաջորդականությունը ուղղակի։ Շատ լավ։ Հիմա տեսեք, ցույց եմ տալիս իրականում հենց իմ պոդքասթի օրինակի վրա։ Իմ պոդքասթը Network Nation podcast-ն է։ Հիմա տեսեք ոնց կարող եք լսել Network Nation-ը, ձեր հեռախոսները, բոլոր նրանք, ովքեր որ ունեն iPhone։ Բոլորը iPhone-ները ունեն Apple Podcast հավելված։ Այսինքն վերցնում եք ձեր iPhone-ը, գնում եք Apple Podcast, փնտրում եք Network Nation-ը, ու բաժանորդագրվում եք դրան։ Ու ամեն անգամ, երբ որ նոր էպիզոդ է դուրս գալիս, դուք դրա մասին իմանում եք, որտեղ ձեզ մեսիջ է ուղարկում։ Նույնը կարելի է մնացած բոլոր հեռախոսներով, iPhone-ով էլ, հա, այսինքն բոլոր հեռախոսներով կարելի է օգտագործել Spotify կամ Google Podcast, սրանք երկու ամենատարածված ոնց որ հավելվածներն են Android հեռախոսների վրա։ Google Podcast-ը ընդհանրապես շատ-շատ հեշտ է, հա, մտնում եք ձեր Play Store-ը ու ոնց որ քաշում եք այս հավելվածը, ու էլի նույն ձևի գնում եք, փնտրում եք Network Nation-ը կամ ցանկացած ուրիշ podcast, որը որ դուք ուզում եք, որը հետաքրված եք, եւ սկսում եք լսել։ Եթե տեսեք ուրիշ ինչքան հավելվածներ կան, հա, այս podcast-երը հետաքրիր են, նրանք տարբեր հավելվածներով կարող եք լսել, հա, այդպես Amazon Music, Stitcher, iHeartRadio, շատ-շատ են, Podcast Addict, սա պարտադիր չի ձեզ իմանալ, բայց այսինքն մարդիկ կան, որ տարբեր application-ներ են օգտագործում։ Բոլոր դեպքերում սրանք ամենատարածվածներն են։ Սա հեռախոսների վրա։ Desktop-ն, այսինքն համակարգիչների վրա կարելի է, օրինակ, ես նույն Google Podcast-ը կարող եք գնալ podcasts.google.com, ուստեղ արդեն փնտրել ձեր ուզած podcast-ը, հա, Network Nation։ Նույն ձևի կարելի է Spotify-ում անել, նույն ձևի, եթե MacBook-ա գնում եք, ոնց որ Apple Podcast, ու ստեղ եք փնտրում Network Nation կամ ձեր ուզած podcast-ը, ու լսում եք ոնց որ ձեր համակարգչի վրա։ Մի բան էլ, ուրեմն podcast-երը հիմնականում ունենում են իրենց կայքը։ Հիմա օրինակ իմ կայքում, հա, իմ կայքը haykvartanyan.com, էլի կարող եք լսել podcast-ը։ Այսինքն որտեղով որ ուզում եք, որտեղով ձեզ հարմար է, կարող եք լսել podcast-ը, եւ դա անվճար է, որը որ շատ ուրախացնում է մեզ։ Եկեք անցնենք ուրան վերջի քայլին, հա, ոնց podcast ստեղծելու համառոտ ուղեկցույց։ Իրականում ես զուտ քայլերի հաջորդականությունը ցույց կտամ ձեզ, հա, բնականաբար շատ ինչ-որ նրբություններ կա, որոնցում հիմա չենք առադառնա, բայց ընդհանուր առմամբ արումը հետևյալը։ Podcast-ի թեման է ընտրվում, ինչքան նեղ թեմա ընտրեք, այնքան լավ, հա, այսինքն ոչ թե podcast կրթության մասին, այլ podcast ներառական դպրոցի, չգիտեմ, երեխաների հոգեբանական խնդիրների մասին։ Այսինքն ինչքան ավելի նեղ է, հա, այդ թեման, այնքան ավելի հավանական է, որ մարդիկ ուզենան ձեզ լսել։ Երկրորդը, որոշում ենք ձևաչափը, այսինքն մի հոգով է, թե հարցազրույցներ է, ինչ երկարությամբ էպիզոդներ ենք ուզում ունենալ, ինչ հաճախականությամբ ենք ուզում նոր էպիզոդներ սարքել։
Կարգավորենք տեխնիկական հարցերը։ Այսինքն էլի ասեցի, կարող ենք հեռախոսով էլ ձայնագրել, բայց եթե ուզում ենք մի քիչ որակալ բան սարքել, ապա պետք է ինչ որ մի բան պետք է առնենք, հա, այսինքն մի քիչ նորմալ միկրոֆոն, ականջակալներ շատ կարևոր է, համակարգիչ բնականաբար պետք է ունենանք, որ այդ ամենը հետո մշակենք։ Եվ իրավիճակը պետք է նաև այդ ծրագրերը ունենանք, որոնցով մենք աշխատելու ենք։ Դրանց մասին հենց հաջորդ քայլն եմ ասում։ Դրանից հետո ոնց որ ձայնագրում ենք մեր էպիզոդը եւ մշակում ենք։ Ձայնագրելն ու մշակելը տեղի ունանում երկու հիմնական ծրագրերով։ Եթե MacBook-ը հենց իր մեջ գալիս է GarageBand-ը, եթե Windows համակարգիչ է, պետք է ներբեռնել Audacity-ին։ Սա անվճար տարբերակներից մեկն է, շատ տարածված։ Ու այս ծրագրերով ենք ոնց որ համ ձայնագրում, համ հետո մշակում, այսինքն եթե ինչ-որ բաներ պետք կտրտել, աղմուկը հանել։ Եվ բնականաբար հաջորդ քայլը տեղադրել օնլայն։ Տարբերակներից երևի թե ամենատարածվածը սա է, հա, այս Anchor FM-նա, սա անվճար է, բացարձակ։ Կամ Buzzsprout.com, հա, ես այս մեկն եմ օգտագործում, որտեղ ստեղ մի քիչ ավելի շատ ոնց որ ստատիստիկայի ու մի քիչ առավելություններ կա։ Բայց ասում եմ, սկսվելու համար, սկսնակների համար միգուցե հենց այս Anchor FM-ը ամբողջությամբ հերիքում է։ Եվ ամենավերջում, հա, երեք բան, եթե դուք այս սեմինարից պետք է հիշեք, ես կարծում եմ ավելի լավ է հենց այս երեք բանը հիշենք, որտեղ սա շատ կարևոր է մեզ համար։ Սա այն է, որ ունկնդիների 80%-ը լսում ա ձեր էպիզոդը կամ ամբողջությամբ կամ համարի ամբողջությամբ, հիմնականում կրթված մարդիկ են լսում կամ զարգացած մարդիկ են լսում, ովքեր որ ուզում են ցանկություն ունեն զարգանալու։ Եվ պետք է իմանանք, որ Ժորժ ջան, վաղ թե ուշ Հայաստանում շատ լայն տարածում ա գտնելու, ու ինչքան շուտ սկսեք թե լսելը, թե ձեր ոդքասթ վարելը, այնքան լավ։ Հիմա դատարկա մեր շուկան ոդքասթերի հայկական, ցանկացած թեմայով կարող սկսեք, կարող փորձարկեք, սովորեք, այսինքն մեկը մասնագետներ չկան, հա, որ ասեն, «Էս լավ է, էս վատ է», բոլորս պիտի փորձենք, տեսնենք, մեր խաղերի վրա սովորենք։ Եվ վերջում ուզում եմ մի անգամ էլ ասել, որ իմ ոդքասթը Network Nation-ն է, որին կարաք հետևեք Facebook-յան էջում, մեր Network Nation podcast, կարաք լսեք hayekvartanyan.com իմ կայքում կամ Apple podcast-ում, Google podcast կամ Spotify։ Այսքանը։ Շատ լավ, շատ շնորհակալություն Հայ ջան։ Բարս, հասարակ բացատրել, որ կարողանանք իրարել։ Ժողովուրդ, հիմա եկեք Հայկը ներկայացեց այսպես ընդհանրական պատկերը, ես գիտեմ, որ սա չի մի նոր մոլորակ ենք հայտնաբերում ես համար, տեսնենք, թե ինչպես մենք այսպես մասնագիտական տանենք։ Հայկ, մոտ մի 20 րոպե մեզ կտրամադրես, չէ՞ դեռ։ Հա, խնդիր չկա, ինչքան պետքա։ Ես այսպես օրինակ բերեմ, ասում, որ ավելի բարձ լինի։ Հայկն ասաց, ինքը այսպես շարք է, հա, էպիզոդները։ Հիմա օրինակ բերենք ֆիզիկայից կես կիսամյակի ընթացքում դուք նախատեսեք ընդհանրապես 15 թեմա։ Այդ 5 թեմաները հնարավոր է ձայնագրել, սարքել մի հատ մեծ, այսպես, չասեմ, ֆիզիկա ինչ-որ բաժին առաջի կիսամյակի, եւ ոչ թե այդ թեմաները դասարանում բացատրեք, որովհետեւ դա արդեն մեռած համակարգ է։ Դասարանում դուք պետք է երեխեք այդ աշխատեք այդ թեմաները։ Այլ ձեր դասարանում դուք արդեն կարող եք թեման տանը լսեք իմ բացատրությունը։ Դասարանում մենք հետեւյալն ենք անել, աշխատել ենք հանձնարարությունների հետ։ Դուք պատկերացնում եք ինչքան կբարձրանա ուսման արդյունավետությունը, եթե մենք այս ձայնագրությունների գաղափարը տանենք, հանձնենք աշակերտին, ասենք՝ տուն եք լսելու, լսեք այդը, եկեք արդեն հարցերով։ Եվ Հայկ անդած շեշտում ես, ուզում նորից ասել, լսում է մասնագետը, ոդկասը, այսինքն ոդկասը այսպես թիրախային է, թիրախավորված է, հասնում է մինչև վերջտեղ, եւ աշակերտը հնարավորություն կունենա ոչ թե այդ թեման մի անգամ լսել, այլ եթե դուք պահեք, ինչի ասած, ինքը գիտելիքի կառավարման միջոց է, չի հասկացել թեման, մի հատ հետ է գնում նորից է լսում, կամ
չգիտեմ, էլի է ցանկանում լսել ամրապնդի ամոթ, հա, ինչ-որ բացեր կա։ Այս առնում ինքը շատ հետաքրքիր, շատ երբեն եմ արդնեցպես կարծես թե վերևից պետությունն ասում է, գիտեք ինչ, դուք ուսուցիչներով շատ եք ասում, որ մենք կոկորտի ռակինգ ստանում բացատրելուց, այդ պոդքասթի տարբերակը մտածեք, ոնց ենք դա իրականացնել։ Մի հատ էլ այսպիսի դիտարկում անեմ ու լսենք հարցերը, պատրաստ ենք։ Հիմա, որ չասեք, բա ես մի աշակերտ, մի ուսուցիչ եմ ներողություն ձայնագրելու, հնարավոր է թիմ ստեղծել, ձայնագրել, մեկը, չգիտեմ, վարդուհու մոտ լավ է ստացվում ֆիզիկա, այս մի թեման բացատրելի է, օրինակներն այսպիսին են, աշխատի մոտ մեկ ուրիշ թեմա, դու կարող ես փորձով կիսվել, նստել թիմով որոշել, հա, եկեք պոդքաստ ենք սարքում այս թեմայի վերաբերյալ, այդ պոդքաստի ընթացքում կարող ես հետաքրքիր հարցեր կազմել, որ այդ պոդքաստի ընթացքում հատ հարց տաք, մտածի երեխան, հետո անցնեք առաջ, այս ամբողջը շատ հետաքրքիր է, հնարավոր ամեն ինչ կազմակերպել։ Եվ այստեղ կարող եք մտածել, որ տեսեք, չկա նյութ, հա, տեսողական վիզուալ էֆեկտը չկա, կարող է դուժել։ Այստեղ մի առավելություն կա կրթության, դրա համար ենք տարած։ Դուք գիտեք, որ երեխաների իրավունքների պաշտպանության հետ կապված, մենք իրավունք շատ հաճախ դասարաններ ցույց տալ երեխաների դեմքեր, այս դեպքում ուսուցիչը գուցե ցանկությունը չունի այդ դեմքը ցույց տալ։ Դիտում եմ, որ ինքը միայն աուդիո տարբերակով է խոսում։ Հիմա եկեք լսենք հարցերը։ Լեաննա, ձեր կերպ բարձրացեք, միասնով բարձրացեք։ Խոսեք, Լեաննա ջան։ Կարող եք միասնել ձեր բարձրախոսել, Լեաննա ջան, ու խոսեք հանգիստ։ Բարև ձեզ։ Ողջույն բոլորին, շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր մոտեցման համար, շատ հետաքրքիր թեմայի համար, եթե այս մոտեցումը իրականում տանենք կրթություն, տեսեք, թե ինչքան լայն ինքը կիրառում կունենա և օժտված երեխաների համար, որտեղ մենք կարող ենք ավելի մեծ ու լայն թեմաներ տալ, և այն երեխաների համար, որոնք բազմակի կրկնության կարիք ունեն, և եթե թիմով աշխատելու լինենք, տարբեր առարկաներից թեմատիկ միավորներ ստեղծելու, այսինքն նույն թեման տարբեր շերտերում և տարբեր առարկաներում, այս հիանալի մոտեցումա, ու եթե մենք խոսում ենք ներառականության մասին նաև, այս հիանալի կարող է գործել այդ ոլորտում հատկապես։ Շնորհակալություն շատ։ Այո, ես լրիվ համաձայն եմ, ինձ թվում է, որ մեծ հնարավորություն է անձեռում պոդքաստը, ու իսկապես շատ ֆլեքսիբլ ենք, շատ ազատ ենք ամեն ինչի առումով, թե ֆորմատի, թե թեմաների, ու իրականում հենց ամենաշատը տարածվում են հենց այդ ազատ ոճի, ոչ ֆորմալ թե քննարկումները, թե ինչ-որ ինտերվյուները, որովհետև այ հենց այդ առավելությունն է տալիս պոդքաստը, որ ազատ ցանկացած թեմայով քննարկեք, ինչ-որ շատ լավ տարբերակ է, շատ լավ միջոց է։ Շատ լավ, Հայկ ջան, այստեղ հարցեր ունենք, մի քանի հարցի անդրադառնանք, էլ մի միտքել էի ուզում ասել պոդքասթի հետ կապված, ահա հնարավորություն կիսատոնել ձայնագրությունը, հետո շարունակել, քեզ հարմար ժամանակ։ Ձայնագրությունը, թե լսելը։ Իրական երկուսն էլ կարաս անես, հա, ձայնագրությունն էլ կարաս անես, լսելն էլ կարաս անես, հա, միանշանակ, այսինքն, այնքան հետաքրքիր է, եթե ասենք իմ այս ինտերվյուները նայեք, եթե լսեք հիմա ինտերվյուները, որոնը մոտավորապես տես 40-ից 50 րոպե են, բայց իրական մենք ձայնագրում ենք մոտավորապես սովորաբար մի ժամից անցնում է, բայց ինչ որ մի մասեր կա, որ ես այդ դրանք հետո հանում եմ, հետո օրինակ եթե օրինակ մասնակիցներ կան, հա, մարդիկ կան, հյուրեր կան, որ շատ ինչ որ պաուզաներով են խոսում, ինչ որ բան ասում են, հետո շատ երկար պաուզա է գնում, կամ ինչ որ այդ ամեն ինչը շատ սիրուն հանում ես, կպցնում ես իրար, հետո մարդիկ լսում են, ասում են, սահուն ինտերվյու է գնում, այսինքն ու այդ ինտերվյուն կարայինք մենք մի քանի մասով անենք, հա, սկզբում մի մասը ձայնագրենք, հետո մյուս մասը ձայնագրենք, հետո ինչ-որ վերջաբանը ձայնագրենք, այսինքն շատ-շատ մեծ հնարավորություններ է տալիս, այդ ծրագրերով շատ հեշտ հնարավոր է անել, լսելը դե բնականաբար հենց այդ ամենամեծ առավելությունը, հա, սկզբում չգիտեմ, հիմա 10 րոպե լսեցիր, հետո հարմար չէ, հետո երեկոյան մյուս կեսը լսեցիր, կամ վաղը մյուս օրը, երբ ուզես։ Այսպեսի դիտարկում, ինչ է սա առավելություն տալիս, ուրեմն տեսեք, պոդկաստը ընդհատեցիք, փորձեցիք այսպես թեման մտածել, ինչպես ճիշտ կազմակերպել այդ առումով, հա, այսինքն պլանավորեք ձեր պոդկաստը կրթական, այս թեման եմ բացատրելու, հա, ուզեցի, չգիտեմ, բայերն եմ բացատրելու,
այդ հատվածները կարող եք հստակ պլանավորել առանց X-երի, որը հնարավոր է, երբ որ դուք միջապես բացատրեք դասարանը։ Սկզբնականը լավագույն առավելությունը։ Եվ երկրորդը, որ ասում եմ, հայտ կարող եք ստոպ տալ ու լսել դրսում, գուցե Հաստանը փոքր երկիր է եւ ճանապարհը գնալ գալը կյանքը քիչ է սարմով հեշտ է ու ժամանակատար չէ։ Հաստան դրանալ են գնալ ու ժողովուրդ այստեղ ես կարող եմ ոդքասթը լսել, երբ որ ես դպրոցից տուն եմ գնում։ Արդեն, այսինքն ես այս ժամանակս չեմ բացում։ Ես կարող եմ ոդքասթը լսել, երբ որ իմ շուտ գործով եմ զբաղված ֆիզիկապես, բայց ես պատրաստ եմ լսել դաս անել, հələ պատկերացեք ինչքան առողջություն եք տալիս։ Այս առումով իսկապես մտածեք։ Այստեղ հարց կարելի հեղինական իրավունքը ոդքասթերի պահպանում է, հա, եթե ձայնագրվի։ Այդ առանձին թեմա է, այդ պետքա ոնց որ հետաքրվել, որտեվ կախված որ հոսթինգով ես կարծեմ աշխատում, հա այդ հոսթինգը, այդ որտեղ որ տեղադրում ես քո ոդքասթը։ Այդ դրանց մեջ տարբերություններ կան ու շատ ժամանակ եթե չես խանում հենց դրա համար են մարդիկ այդ վճարովի ոնց որ տարբերակները ընտրում, որովհետև այդ ժամանակ ոնց որ խնդիրները ավելի քիչ են լինում հեղինակային ոնց որ իրավունքների հետ կապված, բայց այդ պետք է առանձին մի հատ շատ հստակ նայել։ Ես այդ խնդրի հետ չեմ առնչվել, ճիշտ ասած չգիտեմ։ Լավ, իսկ ոդքասթերի միջոցով հնարավոր է գումար վաստակել, ոնց որ YouTube-ում են գումար վաստակում։ Podcast-ը միջոցով հնարավոր է, բայց ոչ որպես YouTube-ի նման, այսինքն YouTube-ը ոնց է դուք նայում եք, գովազդներ են մարդիկ նայում ընթացքում, այդ դրա պատճառով դուք ինչ-որ տենց մի քանի ցենտ աշխատում եք, տենց չի աշխատում։ Ձեզ պետքա ոնց որ գովազդ պատվիրեն, ամենատարածված տարբերակներից մեկը դա է, դուք էպիզոդի սկզբում ասում եք, այդ գովազդի մասին խոսում եք, այդ product-ի մասին ու դրա համար եք վճարվում։ Բայց հիմնակ ու էլի տենց մի քանի տարբերակ կա, կամ ասենք, չգիտեմ, ես ասում եմ ժողովուրդ, կարակ օրինակ էս միկրոֆոնից առնեք ու ձեզ լինքը տամ, ու եթե դուք այդ միկրոֆոնից Amazon-ից առնում եք, ես ասենք այդտեղից, չգիտեմ, մի եվրո փող եմ ստանում։ Այդ մյուս տարբերակն էլ կա, կամ էս Buzzsprout-ը, հա, որտեղ որ ես օգտագործում եմ իմ այդ hosting-ը, որտեղ որ իմ պահում եմ իմ podcast-ները, ոնց որ կարամ, եթե այդ լինքը ես տամ ու այդ լինքով դուք անցնեք ու գրանցվեք, ինձ էլի ինչ որ տոկոս է գալիս կամ մյուս ամիս ավելի քիչ եմ վճարում, էս ձևի է գնում ոնց որ փող գումար վաստակելը։ Շատ հարմար է ոդքասթը ինչ որ ուրիշ, եթե դուք ինչ որ ուրիշ բիզնես ունեք, ուրիշ սերվիս ունեք, հա, կամ օրինակ եթե դուք օրինակ անգլերենի դասատու եք, հա, դուք վարում եք ինչ որ ոդքասթ, օրինակ ամեն անգամ, չգիտեմ, 10 րոպե անոթ ինչ որ քերականություն եք բացատրում ամեն էպիզոդում առանձին, մարդիկ ձեր մասին իմանում են, հա, ամբողջ դպրոցն է ձեր մասին իմանում, կողքի ինչ որ դպրոցն են ձեր մասին իմանում, ու եթե պետք է իրանց երեխային արդեն անգլերեն, որ ինքը պարապի, իրանք ուղարկում են ձեր մոտ, որովհետև ձեր մասին գիտեն, գիտեն, որ դուք մասնագետ եք, գիտեն, որ դուք ոդքասթ եք վարում, ձեզ լսել են, տեսնում են, որ հա կարողանում եք համ խոսել, համ դասավանդել, այսինքն ձեր ռեյտինգն է բարձրանում այդ առումով։ Ոնց որ այդ ձևով է ավելի օգտագործվում։ Բիզնեսում էլ անույն ձևի, հա, մարդիկ վարում են ոդքասթեր, որպեսզի ոնց որ կաստ մարդիկ, հա, իմ ուրիշների իմանան իրանց product-ի մասին, իրանց բիզնեսի մասին, ու ասենք սկսեն ընդդրենք իրանց product-ները առնել։ Հայջան, այստեղ ունենք մի հատ հարց, ավելի շատ ես կպատասխանեմ, կրթության մեջ որպես մեթոդ դիտարկենք, թե որպես ուսուցման ձևի որակի բարձրացում երկուսն է։ Երկուսը համատեղում եք իր հետ։ Հիմա օրինակը բերեմ, եթե լեզվի մասնագետ եք, եթե չգիտեմ մաթեմատիկա եք բացատրում, ժողովուրդ, դուք աուդիո տարբերակով ինչ որ անում եք, հա, դուք բացատրում եք լեկցիոն տարբերակով ներկայացնում եք նյութը։ Ինքը մեթոդը աուդիո տարբերակով ներկայացնել նյութը։ Ինչպես է բարձրացնում որակը, չգիտեմ, լեզվի մեջ մի քանի անգամ եթե այդ արտասանություն եք տալիս կամ բացատրություն եք տալիս, այս երեխան էլ դասարանում դուք կարող եք Յակովկը չկանգնեք 5 անգամ բացատրեք, ժամանակ պատնեք ձեր վրա։ Թողինք իր բացի կամ տուննա անի կամ չգիտեմ, դասան մի տեխնիկա ճոկտրի, մենք բացատրությունը լսի արա, դուք արդեն կարող եք մյուս թեման բացատրել կամ ուրիշ հանձնարարություն տալ։ Այս առումով եւ ձեր առողջությունն եք պահպանում, եւ այն որ ասում է արդյունավետ է կազմակերպել ձեր աշխատանքը, առավելությունը արդեն կարծում կպատկերացնենք։ Լավ, անցնեմ մյուս հարցերին։ Երբ Viber-ով ձայնագրություն է ուղարկում երեխաներին, նման օրինակ ոդքասթ է համարվում,
Այո, նաև Messenger-ում Viber։ Եթե կարող ենք բաժանորդագրվել ձեր Viber-ին, որ բոլորը ստանանք, հա, միգուցե podcast-ը համարվի։ Կարծում եմ այդքան էլ podcast չի համարվում, որտեղ էլի եմ ասում podcast-ը այնա, որ ոնց որ նույն բանը ասեք, եթե ինչ-որ վիդեո նկարենք ու իրար Viber-ով ուղարկենք, հիմա դա YouTube վիդեո է, թե չէ։ Հետո այդքան էլ չէ, որտեղ podcast-ը այնա, որ դուք ոնց որ online-ը դնում ինչ-որ մի հարթակում ու բոլորը կարող են լսել դա։ Ու բաժանորդագրվել դրան, որ ամեն անգամ, երբ որ նոր ինչ-որ վիդեո, audio եք դնում, հա, մարդիկ դրա մասին իմանում են եւ դա լսում են։ Ինչ-որ podcast-ը է դա։ Զեդա քո նախորդը ասացին, որ ասում ես համ աշխատանք եք խնայում, համ դեր առողջություն եք խնայում, պետք չի մոռանալ, որ դու կարաս մի անգամ անես, դու կարաս այս տարի քո այդ նյութը բացատրես ու ամեն տարի օգտագործես, այսինքն աշխատանքը մի անգամ արվում։ Ես դրա համար ասացի, որ սա ինքը համարում ինչ գիտելիքի պահպանում, հա, knowledge management։ Օրինակ թեմաներ կա, որոնք չեմ փոխում, չեմ, ֆիզիկայի մեջ կան թեմաներ, որը անընդհատ է թեման նույնն է, բնագիտական բլոկում եւ լեզուների բնագավառում։ Եվ դա ես հնարավորություն կտա այդ մի ձայնագրությունը ողել, չեմ, լավ չեմ ասում 10 տարի, բայց մի 5 տարի այն ժամը, որ դուք դից ասեք այդ թեման բացատրելու վրա, դուք կարող եք մտածել այն բնագավառների մասին, հանարավորությունների մասին, չգիտեմ, դասարանի մեթոդների այն մասին։ Դրա համար եմ ասում, ինքը մի անգամից բարձրացնա արժանավետությունը, եւ դրա համար ասեմ, որ ոդկաստն է պետության ապագան է։ Այդ առումով շատ կարևոր է, շատ իրեղ է։ Չեմ ասի ինքը դժվար է անել, վստահ եմ հեշտ է, որ մի քիչ էսպես 20-ի անել կարող ենք անել, չմտածի տեխնոլոգիաների տեսանկյունից կտուժենք, չէ, չենք տուժի։ Այնպես որ տեսա ձայնագրություն Վիոլետա ջան չկա ոդկաստի մեջ։ Մենակ կան իրականում վիդեո ոդկաստեր էլ կան։ Վիդեո ոդկաստերն էլ են բավականին տարածված, բայց ոնց որ ասեցի, հա, այդտեղ մենք խնդիր ունենք, որ մարդիկ չեն նայում այդքան երկար ժամանակ վիդեոները։ Այն ֆորմատը, որը որ աուդիո ոդկաստն է, հա, մեզ հնարավորություն տալիս։ Եթե դուք օրինակ դասաժամատեվում ա 40 րոպե, այդ 40 րոպե կամ 40 րոպեանոց հարցազրույց է, մարդիկ սովորաբար չեն նայում YouTube-ով, շատ քչերն են նայում սկզբից մինչև վերջ։ Այնիշ ոդկաստը 80% եւ ավելին նաեւ լսում են համարյա ամբողջ էպիզոդը։ Դրա համար այդ առումով առավելություն ունեն։ Բնականաբար, ստեղ հարցս էս է, տեսա ինչ տարբերություն կամ առավելություն YouTube-ի հետ, ոնց որ ընթացքում ենք խոսում։ YouTube-ը բնականաբար ձեր մասին շատ ավելի շատ մարդ կիմանա, եւ YouTube-ում շատ ավելի հեշտ են տարածվում վիդեոները, շատ ավելի հեշտ։ Podcast-ում դուք պետքա փորձեք ու ակտիվ տարածեք ձեր էպիզոդները։ Բայց էլի եմ ասում, շատ ավելի քիչ մարդ է սկզբից մինչև վերջ լսում կամ նայում YouTube վիդեոները։ Այդ հիմա որ ասում եմ, մենք սկսեցինք հիմա լավ առաջարկություն ենք, այլ լավ կներ, որ այդու արվելա ոդկաստեր վարել, մենք է գրացվենք, լսենք դասընթացների ձայնագրությունը, հետաքրքիր մի քիչ փորձենք մտածել։ Ես Zoom-ով, հա, դու գիտես, չէ՞, որ ասենք համ վիդեոն է առանձին ոնց որ պահպանվում, համ աուդիո ֆորմատը։ Հա, աուդիոն, հա։ Հիմա այդ աուդիո ֆորմատը եթե մի քիչ մշակեք ու բայց դրա համար պետք է ասենք միկրոֆոններ ու այնպես մի քանի նյուանսներ կա, որտեղ մարդիկ, եթե մի ժամ պիտի լսեն ու ձայնի որակը լավը չի, այդ ավորա, իրական որ չեն լսի, մարդիկ չեն ուզենա լսեն։ Այսինքն պետք է փորձենք մաքսիմալ լավ որակի բան տանք, կոնտենտ տանք։ Այստեղ դիտարկում ունենք, այս գործի հազատություն կտա ուսուցչին աշխատեցնի աշակերտին, ինքն իրեն կզգա հայտնագործողի դերում, լավ դիտարկում է Լիանա ջան։ Ինքնուրույն կլսի դասը, պարտադրանքի գործոնը կնվազի, այո, կավելանա աշակերտի մասնակցային դերը, այսինքն աշակերտը կզգա, որ բայց չի կարա ասի, բայց գիտեք, այն վատ օրինակը, պապիկս էլ մահացել, տատիկս էլ մահացել, չեմ կարացել անեմ, չեմ եկել ասի, չէ, լեն տարբերակը ձայնագրություն են տվել, ձեր քեզ այդ ոդկասթի հնարավորությունը կարող ես լսել։
Միջալուց հակառակն էլ կարա աշխատի, չէ՞, կարան ուսանողներն էլ իրանց էպիզոդները անեն, եթե դրանք, չգիտեմ, միգուցե եթե պտի կանգնային ամբողջ դասարանի առաջ իրանց շահադրությունը կարդային, օրինակ, դա էլ կարա առանձին էպիզոդ դառնա, որ բոլորը լսեն, օրինակ, այսինքն մի ակոմանի չի էլի դա։ Շատ լավ միտք է։ Այստեղ բան կա, կարող են ձայնագրել ուղարկել, բայց պատկերացնենք, մենք ունենք աշակերտներ, ովքեր վախենում են, չէ՞, լալաֆոբիա ունեն, չեն կանգնի, ամբողջ առաջ չեն խոսի, բայց եւ չեն կանգնի, տեսա, խցիկի առաջ խոսեմ, որ YouTube-ում ես այդպես փորձարկել եմ, շատ դժվար է շատերին համոզել, որ խոսի, բան հետո ցույց տանք դասեն, բայց ձայնագրել ձայնը շատ հեշտ է։ Հələ պատկերացեք, ասենք 11-2 եվրոպեանոց, տես 1-2 եվրոպեանոց ձայնագրության, թե ուզում տեսա ձայնագրություն։ Ձայնագրել քո կարծիքես հարցի վերաբերյալ։ Ու ինչքան ինքը հնարավորություններ շատ է, հետո այդ հնարավոր ամբողջը միտեղ վերեն եւ երեխեք կարագարա կարող են լսել մեկը մյուսի կարծիքները, չգիտեմ, այդ ամբողջը շատ հետաքրքիր է։ Եթե սահիկաշարը զուգակցվի ձայնագրությամբ, կհամարվի ոդքասթ, այսինքն PPT-ի վրա դրվի նաեւ ձայնագրություն, ինքը կդառնա։ Ինձ համար, բայց այդքան է հասկանալի չի ես հարցը, այսինքն ինչ մենք ուզում ենք ինչ-որ ուրիշ բանի անունը դնենք պոդկաստ, այսինքն դա մեզ ինչ է տալիս, էլի։ Ես այդքան լավ չեմ հասկանում։ Բոլոր դեպքերում պոդկաստը այն է, որը որ ասում եմ, ինչ-որտեղ դնում եք online, հա, ու մարդիկ կարող են լսել, կամ եթե վիդեո պոդկաստ է, հա, դրեք YouTube-ում, մարդիկ կարող են նայել։ Չեմ կարծում, որ մնացածի անունը կարող են դնել պոդկաստ։ Չէ, եկեք այսպես պայման, պոդկասը ժողովրդ, ինքը այդ ճկունությունն է, որից պետք չի տեսնեմ, տեսողական ապարատս ազատ կմնա, կաշխատի մենակ լսողականս, հա, այդ լսելու ֆունկցիաս ակտիվ կլինի ժամանակ, տեսողականը մնացած գործոնեն ազատ են։ Հիմա այդ է կարևորը, որ եթե եղավ արդեն ձայնագրություն, ուրեմն ես պետք է տեսնելու հատված վիզուալ, ես պետք է նստեմ նայեմ։ Բայց երբ որ ես մեքենայում քշում տրանսպորտի մեջ լավ աշակերտ եմ, չգիտեմ, այն նմանում զբաղված եմ խոհանոցի գործերով, քայլում եմ, գնում եմ ֆուտբոլի սպարապունքին, երկեմ գնում, ես եմ անում, երբ որ իմ աշկես զբաղված է, այդ արդեն խնդրեմ ես չեմ անի։ Հետո ինձ թվում է, այստեղ ձայնագրությունը պետք է նշվի, հայտ որ իրենք ինչ ֆորմատով էլ ավելի թեթև են եւ հեռախոսի մեջ ավելի հեշտ չի անգամ ամենաթույլ հեռախոսների մեջ ունենալը այդ ձայնագրությունը։ Այդ կարևոր գործան է։ Հա, այդ արմով շատ հեշտ է, ու իրականում եթե, այսինքն, դատայի խնդիր էլ կա, դու կարող ես քո Wi-Fi-ով ներբեռնել քո հեռախոսի մեջ, որտեվ ամ տարբեր էպիզոդներ, հա, կախված երկարությունից, իրենք կարան, չգիտեմ, միջով 100 մեգաբայթ լինի, ենթադրենք, այս ներ ես բեռնում, հա, դուրս ես գալիս, լսում ես, գալիս ես, ջնջում ես, ու քո դատայի վրա էլ խնդիր չի դա ընդհանրապես։ Այսինքն այս առումով ճկունություն է, հա, կառավարել անգամ է հեռախոսների մեջ։ Մի հատ լավ հարց ունենք։ Հետադարձ կապի հնարավորություն չկա ոդքասթի դեմ։ Ում հետ հետադարձ կապի։ Բան ունկնդիների հետ։ Ունկնդիների հետ, խոսակի հետ։ Կա ոչ ոնց որ ուղիղ, հա։ Այսինքն ոնց է, հիմա շատ հաճախ մարդ, օրինակ ես ունեմ Facebook խումբ։ Facebook-ան խումբ ունեմ, ունեմ YouTube-ան խումբ, Network Nation։ Այսինքն դուք որտեղ էլ գրեք, ես այդ ամեն ինչը տեսնելու եմ։ Ու այս բոլոր էպիզոդները, ընդհանրապես սկզբում գնում եմ հատ Facebook-յան այդ խումբ, բոլորը տեսնում են դրանց մասին։ Ու հա, ու մնացած տեղերով էլ կարող եք լսել։ Այսինքն այդ առումով, հա, Facebook-ում կարող եք գրել։ Որոշ application-ներ, օրինակ այդ Apple Podcast-ը հնարավորություն է տալիս review գրելու։ Այսինքն դուք լսեցիք ինչ-որ էպիզոդ, չեմ կարծում, որ հենց ամեն էպիզոդի համար կարա կոմենտ թողեք, բայց ընդհանուր ոդքասթի համար կարող եք ձեր ռևյուն գրել։ Այդ ձևով էլ ատեղ ունենում հետադարձ կապը։ Եվ վերջո ոդքասթ վարողները շատ հաճախ սոցիալական ցանցերում էլ են լինում, որովհետև իրանք պետք է ինչ-որ մի ձևի տարածեն իրենց ոդքասթը, ու սոցիալական ցանցերի միջոցով հետադարձ կապ տեղի ունենում։ Շատ ակտիվ է։ Կամ ասենք էլի եմ ասում, վեբսայթ էլ ենք, հա, ես օրինակ կայք ունեմ ու տեղ ով էլ հնարավորություն կա իմ հետ կապվելու։ Այսինքն սովորաբար դա ական հեշտ է լինում հետադարձ կապը։ Դե, փաստորեն այդ բանը, ինքը մենք ամեն փորձում ենք ուղղակի
նպատակը փոխել podcast-ի, podcast-ը ես կար կոնկրետ խոսքս տեղին հասցնում եմ, որ այդ պահին ինձ ընդհատեն, ոնց որ ասեմ ամեն փարքյան հայկին ընդհատում, ոնց որ ինքը կշեղի, հա, իմ podcast-ի նպատակը տեղին ժամանակին կոնկրետ այդ ինֆորմացիան տեղ հասցնելն է, եւ եթե ես ուզում եմ աշակերտներից հետ դարձ կապս լսեմ, հիմա լավ, ես վերում եմ կրթության դաշ, կարող եմ տեղադրել այդ հողումը Teams-ի մեջ, կարող եմ էլեկտրոնային հասցեով ուղարկել նամակ ստանամ, եթե հարցեր են լինում, կարող եմ տեղադրել Moodle-ի մեջ, բոլոր այն սովորելու հարթակների մեջ, ինքը հեշտ տեղադրվում է podcast-ը, ակը մեկնաբանություններ գրում են, երեքը կամ դիտողներն ու հետ կամ ուսանողները, եւ ես կարող եմ արդեն պատասխանել։ Ինձ թվում է կարելի է իսկապես չմոռանալ, հա, որ սա ռադիոյի ոնց որ հաջորդողն է։ Հիմա ռադիոյի եթե ինչ-որ հաղորդում եք լսում, եթե ինչ-որ ամեն օր կոնկրետ ինչ-որ ժամ, ինչ-որ հետարքիր հաղորդում կա, որ մենք լսում ենք, հիմա դա ուղղակի ոչ թե մենք կոնկրետ այդ ժամին այդ տեղում պիտի լինենք, այլ դա հնարավորություն ունենք մենք առանձին, երբ ուզենք լսենք, քանի անգամ ով ուզում ենք լսենք, եւ մեր ուզած տեղում։ Էտա իրական podcast-ը, ուրիշ ոչ մի բան։ Ես մեկ երկու դիտարկում եմ անեմ, եթե հարցեր կան բարձրացեք ձեր, կամ էլի գրեք հնչեցնենք, ես դեսնում բավական հետաքրքրել է եւ այսպես հետաքրքիր հարց են տալիս, ինչի համար շատ ուրախ ենք։ Հիմա ինչ են, ես որպես ուսուցիչ ինչ եմ մտածում։ Ես առաջին տարին տեսա ձայնագրեցի, ինչ թեմա վերցնեմ, որ ցավը չլինի։ Ռենեսանս, եկեք համաշխարհային պատմություն, որ հայրականության այդ թեմաները ցավալի են ճիշտ բոլորի համար։ Ձայնագրեցի Ռենեսանսի վերաբերյալ իմ ոդքասթը, ստացի մտածեցի ինչ եմ ուզում, մի 15-20 րոպեանց այսպես հետաքրքիր ոդքասթ մտածեցի, կազմեցի, հա։ Առաջին տարին օգտագործեցի, կարող աշակերտներից հարցեր հավաքել, եւ եթե պահեմ այդ ձայնագրությունը, հաջորդ տարի այդ աշակերտներից այն հետաքրքիր հարցերը, որ ես ուզում եմ այն մյուս դասարանից երեխեք լսեն, կարող եմ մեջը դնել։ Այսինքն մի հատվածի մեջ այսպես ավարտեցի, ասում աշակերտի հարց է գալիս, այսինքն ես կարող եմ վերափոխել իմեր ոդքասթ, հա, ձայնագրությունս վերափոխեմ, մոդիֆիկացնեմ, ավելի լավը դարձնեմ, հա, հա, բայց նույնը չձայնագրեմ նորից, կարիք չկա չարչանում այդ առումով, էլ մտածեք թե հեշտ կլինի, հետաքրքիր կլինի ու ինտերակտիվ կլինի այս առումով։ Նո, ինչպես դա տեղադրել ձայնագրված ոդքասթը հողում ունի։ Հա, իհարկե, ձայնագրված ոդքասթը, այսինքն դուք ձեր ձայնագրությունը տեղադրում եք, ոնց որ այն սլայդի վերջի, սլայդի վրա է ցույց տալիս, տեղադրում եք համացանցում տարբեր ոնց որ այդ hosting կամպանի բաները, հա, վեբսայթերը, որոնք որ իրանց մոտ թույլ են տալիս, որ տեղադրեք ձեր ոդքասթը։ Այդտեղից հետո իրանք hub են հանդիսանում, հա, այդտեղից հետո ավտոմատ տարածվում է բոլոր այն application-ների վրա, որոնցով մարդիկ կարող են լսել, դա Spotify-ն է, Apple Podcast-ն է, Google Podcast-ն է։ Եվ այդտեղից այն են սկզբնական են hub-ում, որտեղ տեղադրում եք, այդտեղից նաև դուք հղում եք ստանում, որով որ կարող եք բոլորի հետ կիսվել, կամ այդ application-ներով, հա, ցանկացած օրենք Spotify-ում եթե ինքը գնում Spotify, հա, այդտեղից էլ կարող link-ը վերցնել հղումը ու կիսվել մնացածի հետ։ Այսինքն տարածելը շատ հեշտ է այդ առումով, այսինքն եթե հղումը կա, բոլորին ուղարկում եք, բոլորը ցանկացած մարդու կարող է ուղարկել ու ինքը կլսի այդ պոդքասթը։ Ինչ, շատ շնորհակալություն, ես այլևս հարցեր չեմ տեսնում, վերջին հարցը, ժողովուրդ մենք էլեկտրոնային հասցեներին չեն պարտվում, մենք տեղադրում ենք YouTube-ում տեսել ձայնագրությունը եւ նաեւ մեր Facebook-յան էջով ենք տարածում, այդտեղ կարող եք տեսնել, եթե խոսնակի հետ ուզում եք կապ հաստատել, գրված է Այդ ջան, դեմ չես էլեկտրոնային հասցե տաս, այստեղ կարող եք կամ Facebook-ով, հա, գրել, կամ կարող եք haikvartanyan.com-ում, որ գնաք, հա, այդտեղ էլ պետքա որ ունենամ հետադարձ մի բարքեմ, նայեմ, այստեղ ունեմ հնարավորությունը։ Հա, haikvartanyan.com, որ գնաք, այնտեղ contact me ֆորմա կա, այդտեղով կարող եք կապվել, սիրով կպատասխանեմ բոլոր հարցերին։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ես ուզում եմ ասել շատ շնորհակալ ենք, որ հայրականության մեջ դուք եղաք առաջինը, մեր հրավիրան եք, որ խոսեց այս թեմայի մասին,
Եմենք ուրախ ենք, որ մենք էլ առաջինն ենք, որ բերեցինք ոդքասթի գաղափարը կրթության բնակավար, հույս ունենք կիրառենք ամենակարևորը ժողովի։ Չենք նստի սպասենք, որ երբ որ կասեն, եկեք լինենք ռիսկային, այսպես մեր վրա պատասխանատվություն վերցնենք, ասենք մենք կարող ենք ունենալ սա։ Շնորհակալ ենք հետաքրքիր ու արդյունավետ կարծիքական վեբինարի համար։ Շնորհակալություն Սեդա ջան, ես ուղղակի մի բան ավելացնեմ, որ կարծում եմ կարելի է իրականում երեխեքին էլ հա ներգրավել, աշակերտներ ներգրավել էս ամեն ինչի մեջ, ու տենց ինչ-որ թիմային աշխատանք դառնա, ու ես վստահ եմ իրական, քանի որ սա մեր իրականության մեջ նոր թեմա է, ես վստահ եմ բոլորը շատ հետաքրքրված ու ոգևորված կլինեն էս թեմայով, ու ասենք կօգնեն ուսուցչին էս պոդքասթը ոնց որ ձայնագրել ու կազմակերպել, անց որ կարծում տեխնիկապես էլ երեխեքը կօգնեն, խնդիր պետքա որ չլինի։ Անպայման փորձեք, շատ մեծ հնարավորություններ անձեռում։ Շատ լավ, շատ շնորհակալություն ձեզ։ Դե ինչ, ասում ենք բարի գիշեր, շնորհակալ ենք Հայկ ջան, ախտում ենք խաղաղություն, լավ մնացեք, մինչ նոր հանդիպ։ Սպասեցի։ Հակայցում։ Սպասեցի։